Ողջույն, սիրելի հետևորդներ։ Ամառն արդեն վերջացել է, բայց մեր ամառային տեսանյութերը դեռ ոչ։ Դրանք այնքան շատ էին, որ մինչ օրս դեռ դիտելու բաներ ունեք։ Չգիտեմ դրա համար ուրախ եք թե ոչ, բայց իմ կարծիքով շատ հետաքրքիր ամառ անցկացրեցինք միասին ու ողջ ինֆորմացիան, որ ես ձեզ տվել եմ այս ընթացքում, հուսով եմ, որ կյանքում մի օր ձեզ պետք կգա։ Պոնդերոսա կեմպինգում մեր հանգիստը դեռևս շարունակվում է։ Այստեղ մնացել ենք 7 օր։ Ովքեր չեն դիտել առաջին մասը, խորհուրդ կտամ դիտել, էլի շատ հետաքրքիր է։ Իսկ ես ամբողջ տեսանյութը բաժանել եմ 3 մասի, քանի որ հնարավոր չէր 7 օրվա այդքան հագեցած ծրագիրը իրենց կեմպինգի տեղավորել մեկ տեսանյութում։ Դե ես ձեզ թողնում եմ դիտել տեսանյութը, բայց սպասելու եմ ձեր մեկնաբանություններին։ Այսօր էլ երեխեք ջան, իրանց այգու խորհրդանիշ կարաբուն եկել է, որ բոլորի հետ նախաճաշ անի, նախաճաշը բոլորովին անվճար է։ Անին արդեն հասցրել է, նկարվում է։ Ես չամիչով եմ ուտեմ։ Ինչ լավ ուրախացնում են, երկու-երեք երեխա են, բայց լավ պարացնում են։ Հիմա էլ բան են անելու, միասին գնալու են 4 հերոսներ, թե 3, չգիտեմ հաստատ, թաքնվելու են ամբողջ տարածքում ու որ երեխեքը գնան գտնեն, խաղ են այդպիսի կազմակերպել։ Այն մեկն էլ արդեն այնտեղ տեղավորվել է, 4 հոգով են։ Ստեղ էլ երեխեքին խաղի կանոններն են բացատրում։ Հա, գնացին թաքնվելու։ Er gaat gebeuren is, wij hebben 4 kinderen hier zo al hebben. Էսի այդ ամեն տիկնիկի մասին ինֆորմացիա է, իրանք ինչ են սիրում ուտեն, որտեղից են եկել, մի խոսքով իրանց առօրյան է էլի նկարագրված, էս էլ ինքն է։ Ուրեմն հերոսներից մեկին արդեն թաքցրել են, հիմա գնում ենք բոլորով այդ մեկին գտնելու։ Երեխեք, այս հատվածում էլ վրաններով են մնում, կարող եք այսպես ավելի գնային առումով հարմար է, կարող եք գալ ձեր վրաններով մնալ, եթե վրանային հանգստի սիրահար եք, այս կողմում էլ կան վրաններ, այս այստեղ էլ կա, իրանց տուալետ բաղնիքը ընդհանուր է, այն վերևինն է։ Ես սիրում եմ, վրանային էլ եմ սիրում, ճիշտ աստեղ երբեք չենք եկել, բայց Հայաստանում շատ-շատ ենք վրանային հանգստի գնացել ու իմ նախընտրելի տարբերակներից մեկն է։ Ուղղակի հիմա երեխեքը, չգիտեմ, կսիրեն տենց բաներ, թե չէ, բայց ես շատ եմ սիրել։ Ահա, հեսա գտել են, այստեղ էր թաքնվել։ Ասել իրա մասին է, ինչ են սիրում ուտել, ինչ են սիրում անել։ Գնացինք։ Այստեղ փոքրիկ շուկա էլ են բերում։ Մենք ելակներ գնեցինք, այստեղ էլ բան են ծախում, խմորեղեններ, տարբեր տեսակի գներն էլ սրանք են։ Այստեղ ինչ են վաճառում, Անահիտը ինչ ա ուզում։ այստեղից։ Այստեղ էլ սենց ձկներ, այս ձկներն էլ համով կլինեն։ Այս երկարները։ Նիդերլանդերեն չգիտեմ անունը, բայց բեղլուի նման է։ Այստեղ էլ էլի ծխեցրած ձկներ, երկու հատը 7 եվրո, լավ գին է։ Մենք արդեն ունեինք, մենք բերել էինք մեր հետ։ Այս մեր հոլանդական հայտնի հարինգ ձուկն է, որ իրանք հում են ուտում սոխով։ Հա։ Սոխա ու աղ։ Հա, ինքը հում ա լրի։ Ու մի քանի օր է էլի իրա պահպանում։ Մենք հետ եկանք, հաց մաց ուտենք ու գնանք լողավազան։ Մենք ձեզանից շուտ հասանք, կես ավտոյով էր եկել, մենք էլ ոտով, բայց իրար հետ հավասար հասանք։ Սրանք երևի տնական բաներ, գիտես, այգու։ Հոլանդական հենց դրած է, էլի, կլուբնիկներ, քաղցր են սրանք շատ, նա։ Հա, մանրերը միշտ քաղցր են ելնում։ Հիմա էլ եկել ենք վայրի թռչունների շոու նայելու։ Անահիտը մի քանի անգամ տեսել է արդեն, ասում է հետաքրքիր է։ Գնանք նայենք։ Դե վայրի թռչունները ոնց են իրանց ենթարկվում, արծիվ կամ, չգիտեմ, անգղ։ Ահա, հետաքրքիր կլինի իսկականց։ Մանավանդ արծիվ։ Գնանք նայենք։ Հա։ Գնացինք։ Բայց բույրը սովորական ինչ որ սիրուն է։ Չեն տեսնում, չէ՞։ Ցերեկին ասում է տեսնում է։ Կարող է գիշերը ավելի լավ են տեսնում։ Ասում է մուկ ունեմ, տակի, արի։ Մկի վրա է, հա, գալիս։ Wat hij nu krijgt zijn extra snackjes, dan krijgt hij zijn eten. Նա էքստրա սնեք է հիմա ստանում, որ իմ ասածները անում է, բայց ինքը տունը պիտի գնանք, իր ուտելիքը ուտի, էլի ասում։ Գնացել է հիմա էլ ուրիշ թռչուն բերի, տեսնենք ինչ է բերում։ Aantal verschillen hebben. Բազե։ Veel anders uit. Dit is Ricky. Եկավ, տեսեք ոնց թռավ եկավ։ En Ricky is een roodrugbuizerd. Wat? Een rood. Այս թռնում է անտեղ, անտեղից թռնում է անտեղ։ Maar dat is helemaal niet erg, want roofvogels die moeten het hebben van de snelheid en de wendbaarheid. Ja, die moeten het hebben van de verrassingsaanval, terwijl roofvogels daar... Եկավ մեր մոտ, մոտիկից կտեսնենք։ Եկավ մոտիկ։ Շատ լավն է։ Die gaan niet op jacht met hun oren, maar die gaan op jacht met hun ogen. Kan zien. 3 կիլոմետր։ Dus wij mensen kunnen ons niet voorstellen hoe goed de ogen zijn, hoe goed het zicht is van zo'n roofvogel. Ze hebben ook geen brilletje, inzoomen met die ogen. Met die ogen gaan ze dan ook op zoek naar muizen. Nou, hoe vinden ze die muizen? Nou, dat doen ze Ասում է հիմնականում երեք գույն են տեսնում, բայց ասում է այս սորտը մի գույն էքստրա է տենում։ Dat betekent eigenlijk dat muizen die kunnen hun plas niet ophouden. Նույնիսկ մկան մեզը տեսնում է ու այդ հերքով գնում է մուկը բռնում է։ Պատկերացնում եք, ինչ սուր տեսողություն ունի։ Աչքից նախ բազե պահեմ ես, հա? En deze hele lichte weer met rode rug, zonder rode rug. Wacht nou even, daar, stop. Հիմա էլ ուրիշ թռչուն ա բերել, փախավ գնաց եսին որ ծառին հելավ, ասում է, Ոչինչ ասում է, սրանից 4 հատ էլ ունեմ։ Ռայա։ Անունն էլ Ռայա է։ Այսքան ժողովուրդը ստեղ իրան են սպասում, ձեռ է անում մեզ, հա։ Չի գալիս։ Շոկ է, էս այնտեղ հովի տեղը, հովը գնացել է։ Փախել է հովին, հեսա մենք էլ փախնենք հովին։ Ահա, հəl տեսեք ինչքան մարդ է հավաքվել իրան տեսնելու, գնացել պահկվել է։ Բան էլ վարժեցված է, Շատ հեռու է։ իրանց բնավորություն ունեն, էլի։ Լավ մոտեցրել եմ, հա, որ տեսնենք ուր է գնացել։ Նա իր համար նստել է ծառի։ Bijna, blijf staan, niet bewegen. Եկավ։ Էս էլ ոնց որ արծիվ է։ Ja, die roestvals. Dat betekent ook inderdaad dat we er meerdere hebben. Er zijn bijvoorbeeld de leeuw, er blijft altijd een stukje liggen en dan komen die... Ik vind het spannend. Dus een heel kapgiertje heeft een klein kapje op het hoofd. Vandaar de naam voor jullie misschien een van de kleinste. Het is namelijk ja, kleinste. Hij ruikt ook. Մեկի գլխին են գնում։ Ու հետաքրքիրը գիտեք որն է, մտցնում է տարբեր տեղեր ժողովրդի մեջ, որ մոտիկից տեսնեն, այդ շատ լավ է։ Դեմոնստրացիա է անում, տանում է մոտերը, պտտացնում է։ De hoogste vliegende vogel ooit gezien. Ja, ze hebben een 11 paar keer կիլոմետր succes. Het is een հեռվից demonstratie op een տեսնում է։ camping. Dat is dat Սա belangrijk անգղ էր, om տարա die որ in ուրիշ stand te houden door թռչուն erover բերի te ու ես vertellen ձեզ ասեմ en door ze te անգղները beschermen in het wild. Maar daarnaast բնության inderdaad մեջ een սանիտարներ են իրանք broedprogramma, dus eigenlijk համարվում een ու soort բան reservepopulatie opbouwen. կենդանիներ բան որ Dat ze սատկում uitgezet են, kunnen իրանք worden in het գնում են wild այդ als het nodig լեշերը is. ուտում են, դրա Maar համար hier is het իրանք al 5 over 12, սանիտարներ dat են, էլի betekent dat ze ասում։ al Մեծ տեսակի բույ է, հա, այսի նրա մաման է։ Հա, շատ մեծ է, հələ մոտիկից նայ, մոտիկացրել եմ։ Հայացքը, հայացքը։ Hello Bob. uilen ook van Europa. Maar het zijn echte moordenaars. Uit recent onderzoek, eigen onderzoek, is ook gebleken dat ze ook gewoon de kat van de buren kunnen vangen. Շոքից փախել եմ մի հատ հով տեղ, մինչև նոր կենդանի բերի, այնքան շոգ ա, ու ուղիղ դեմքիդ ա տալիս արևը։ Անահիտը գնաց ուրիշ տեղ, նիդերլանդերեն չենք հասկանում, որ թարգմանի, տեսնենք էս ինչ տեսակ ա։ Մենակ ամերիկականը հասկացանք։ Dat scheelt best wel een hoop. Լորիսն ասում է, էս էլ Ռայան չէր։ Dus die vindt het niet zo leuk in de groep. Դեմքով արդեն Ռայային գիտի, էլի։ Հենց էլ անուններ ա դրած, Ռայա, Բոբ։ Փաստորեն Ռայան չէր, Տիսն էր, անունը Տիս է։ Ոյ, մարդակեր են սրանք։ Վախենամ։ En dit is een grotere en sterkere. Ահա, շոուն վերջացավ։ Ուրեմն այս վերջի անգղի հետ կապված ասում եմ, դե տեսնում եք էլ ինչքան սիրուն ա, ոնց որ իմ զոքան չլինի։ Հիմա երեխեք ունենք գնում։ Անահիտը մի հատ փոքրիկ մատուռ ա հայտնաբերել այս այգու մեջ, թաքնված տեղ ա, գնում ենք այդ մատուռը նկարենք։ Մատուռ եմ ասում, բայց տենց փոքրիկ, տենց սրբավայրի պես մի բան։ Չգիտեմ, առաջ ինչ ա եղել այդտեղ, բայց Անահիտը հայտնաբերել ա։ Ոչ մեկ երևի չգիտի։ Տերևում ա մի բան։ Մի րոպե։ Սկզբից այդ ապակին տեսա, սենց քայլելով գնում էին։ Ոնց որ մի բան նկատեց, ասի սպասել է գնամ մոտից։ Ահա։ Էսա սենց մոտից, առաջացա, առաջացա։ Նայեք, ինչերի մեջ ա, ոսկի չի էլ երևում։ Նայ, էս պատն ա։ Պատի մեջ փորած, հələ բաց, բաց։ Տեսեք, հələ որտեղ ա հայտնաբերել, ինչ ա հայտնաբերել։ Պեղումներն ա, Անահիտի պեղումները Հոլանդիա։ Ասում ա, խի չես վերցրել, դե Աստված քեզի ցույց ա տվել, որ դու վերցնես։ Այն որ ասում եմ, Չէ, հակառակը կարող ա վատ բան են, էս իրա տեղն ա։ Ինձ թվում ա, ստեղ ինքը ինչ-որ ցուրտ Հələ նայեք, ժողովուրդ ջան։ Հետաքրքիր ա շատ։ Մաքրեցինք տերևները, բացվեց ինքը։ Երևում ա, որ սենց մի հատ ոնց որ մի կտոր պատ ա ստեղ դրած ընդամենը, այստեղ էլ տենց էլի փորած տեղ կա, էլի երևի արձան ա եղել, երևի էս մի արձանը ուղղակի թողել են։ Բայց լավ չի, որ սենց ծածկված է, սարանքում մնացել ա, Ոչ մեկ չի տենում։ Ահա, տեսեք, արդեն այստեղից բավականին նկատելի եղավ տերևները, ճյուղերը, որ քաշեցինք այս կողմ ու մաքրեցինք, արդեն անցորդներն էլ կտեսնեն։ Այսօր մեր մոտ ձկի օր ա, սպեցիալիստը սրա Կոլյան ա, իրա ռեցեպտով։ Ցույց չտվեցի մեջը, ինչ եք դրել։ Հեսա դեր։ Պամիդոր, լիմոն։ Կարանք բիբար էլ դնենք, բայց Երեխեքին բուրգերներ սարքենք, ձուկ չեն ուտելու իրանք, մենք էլ ձուկը կուտենք։ Կոտլետներն եղավ երևի։ Շարլոտին կտաս, էդ ինքը սիրում ա վարած։ Էդ էլ երևի կսիրի։ Էս է սենց կարտոֆիլը կարագով, համեմունքներով սիրում փակենք, էլի դնենք։ Բերեք, բեր, պուճուրն ա։ Տեսնենք Կոլյայի ռեցեպտով ձկնիկը ոնց ա եղել։ Այս ֆոլգայի մեջի Արել է կարտոլը, որ Ո, էս կծու չի, Հիմա էլ գնում ենք երեկոյան դիսկոյի, մեծերը չեկան, այս պստիկներին ենք վերցրել, մեր պստիկներին, գնանք մի քիչ պարեն ուրախանան։ Սկզբում ներկայացումն է։ 2 gehaald. Maar eerst. 3, 2, 1. Ժակլինին, հոլանդերեն չգիտի, բայց մատուտ է։ մյուս կողմ։ Հələ տեսեք, ստեղ էլ ինչ հարմար տեղ ա սարքած, որ խոցինետներով գան քշեն։ Այս ինչ հավես ա։ Շատ հավես ա։ Լավ էլ քշում են երեխեքը։ Սի մեր հոլանդական ավանդական օլիբոլ ենք ասում, պոնչիկներն ա, չամիչով և առանց չամիչի։ Մի հատը 1,25-ը, բայց 12 հատ եթե վերցնենք, 12 եվրո է։ Այդ միշտ ոնց որ բան է, էլի, սենց զեղչ ա։ Հա, մեր Իր սեզոնը սկսվում է հոկտեմբերից вообще-то։ Այսինքն մինչև հոկտեմբեր չեն սարքում, Չէ, չի լինում հիմնականում, որ ստեղ հանգստյան գոտի ա, ինքը ոնց որ բանը Սուրբ Ծննդյան օրերին որ սկսում է պատրաստվել, հոկտեմբերից էս սկսում են ծախել։ Էս էլ իրանց ավանդական հոլիբոլերը։ Ժակո, հələ բռնի։ Անահիտը ստեղ մեր հայկական պոնչիկի մասին ա պատմում, ինչ է իր պատմում։ Մենք պոնչիկի սրճարան ունենք այնտեղ, պոնչիկանոց է, էլի նկատի ունեմ, որ տարին 12 ամիս մենք պոնչիկ ուտենք, ասում եմ, «Ոյ, բա այսօր գիտեի պոնչիկը հոլանդական ուտելիք ա»։ Ասում եմ, դե вообще-то հոլանդական ա, բայց մենք մեր պոնչիկները մի քիչ ավելի տափակոտ են։ Hier ook suiker overheen. Hoort het bij toch? Հոտ է։ Սպանական են, չէ՞, ուտելիքները, չուրոսնին։ Պոնչիկի պատմությունը պատմեցինք, հիմա էլ գնում ենք տուն։ Ասեմ, Անահիտ, էդ ինչ էիր այդքան պատմում մեր պոնչիկներից։ Ասում ա, դե որ իրանց բանը սեզոնային ա, մեր պոնչիկների, ասում եմ, որ տարին կլոր կարանք ուտենք։ Ինքը սիրում ա էլի բռնկվել տես թեմաների շուրջ, մեր հայկական Պիտի ներկայացնեմ։ Առանց չամիչա, կեսը չամիչով։ Էս երևում ա մեծ-մեծ խոշոր։ Լավն էր, շատ համով էր էս չամիչովը։ Էս էլ մեր գիշերային խարույկը։ Տղաները խարույկ են վառել։ Անգամ մեջը։ Անգամ մեջը։ Այ կապիկ շեն։ Անգամ մեջը։ Առանց երգի ես պարում։ Դու ես երգում ու պարում ես։ Թիթիզներ։ Մի հեռվից արի մոտիկից գցի։ Լավ տաք ա։ Բան չի անում, արի։ Արի, բան չի անում։ Մեծ մանդաղ համար։ Խնդրեմ։ Ունես Անի։ Արի։ Շարլո։ Չես ուզում։ Merci. Kanala.